Ազատություն Վարդան Ղուկասյան։ Ես էլ եմ միանում այս ակցիային և պահանջում անհապաղ ազատում Վարդան Ղուկասյանին։ Պահանջում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանություններից և դատական համակարգից։ Մեր Հայաստանի բանտերում քիչ չեն մեր քաղաքական հետապնդում ունեցող թեկնածուները, իսկ հիմա արդեն Ամերիկայում։ Կոչս, հորդորս, պահանջս Ամերիկայի ժողովրդավարություն հռչակած երկրին անհապաղ ազատ արձակել Վարդան Ղուկասյանին։ Ազատություն ամենայն հայոց Վարդան Ղուկասյանին։ Ամեն։ Ես Ամերիկայի Միացյալ Նահանգներից պահանջում եմ Միացյալ Նահանգների բոլոր իշխանավորներին, որ անհապաղ ազատ արձակեն Վարդան Ղուկասյանին։ Ազատություն Վարդան Ղուկասյանին։ Ես պահանջում եմ ազատ դատավարություն և ազատություն Վարդան Ղուկասյանին։ Ուզում եմ ասել, որ ապօրինի պահում են Վարդան Ղուկասյանին համարյա տարի ու կես է։ Պահանջում եմ Միացյալ Նահանգների իշխանություններին անհապաղ միջոցներ ձեռնարկել Վարդան Ղուկասյանին ազատելու առթիվ։ Միևնույն ժամանակ կոչ եմ անում բոլոր սթափ դատող քաղաքացիներին միանալ մեզ ի աջակցություն Վարդան Ղուկասյանի ազատության։ Բոլոր նրանք, ովքեր ընդհանրապես չեն աջակցել և ընտրել են այլոց, նախընտրելով չակերտավոր լավ կյանքը, հետագայի համար ես ասում եմ հետևյալը. ցավում եմ ձեզ համար, որ դուք դա ընտրեցիք։ Ամերիկյան կառավարության, ղեկավարության դիմել, որպեսզի բաց թողնեն Վարդան Ղուկասյանին։ Քանի դարեր ի վեր Ամերիկան ներկայանում է որպես մարդու իրավունքների պաշտպանող գերագույն պետությունը, և այս դեպքում, եթե ոչ մի արդար պատճառ չունի ինքը Վարդան Ղուկասյանին մինչև այսօր կալանավորելու, պետք է այլևս բաց թողե, մինչև այսօր արդեն բնականաբար չափը անցած է կալանավորելու ինչ որ անձի, որ երկրէն դուրս իրենց մեղադրելով վիզայի խնդիր ունի, չնայած չեմ գիտի, եթե այդ խնդիրը ճիշտ է կամ ոչ։ 1.5 տարի անձին կալանավորելը ճիշտ չեմ գտնում ես այս հարցով, անգլերենով էլ ուզում դիմեմ։ I want the justice in America to serve and to release our brother Vartan Ghukasyan. He should be released as soon as possible because Americans are known with their full protection of human rights. Let that be continued that way. Thank you so much. Merci. Երբեք չէի հավատա, որ Ամերիկան դրան ընդունակ է, որ անմեղ մարդուն վերցնեն, նստացնեն։ Ու էսա 2 տարի կլինի։ Այդպես բան ոնց են անում, էլի։ Ես շատ մեծ կարծիք ունեի, գիտեք, որ Ամերիկայում արդարություն կա, էլի, իրանց դատական այդ համակարգի մեջ, բայց չգիտեմ, սրան էլ ինչ ասեմ։ Ազատություն Վարդան Ղուկասյանին։ Վարդան Ղուկասյանը պետք է լինի ազատության մեջ։ Մենք ոչ թե խնդրում ենք, այլ պահանջում ենք իր ազատությունը անպայման։ Ես պատկերացնում էի, որ Ամերիկան օրենքի երկիր է, թղթաբանության երկիր է, բայց ցավոք ես հասկացա, որ ամբողջը, ինչպես ասում է Ծառուկյանը, փուչիկ, այս խոսքը նույնպես վերագրում եմ իր ազատության, որ իրոք փուչիկ է, Ամերիկան փուչիկ է, Ամերիկան փուչիկ է։ Այսքանը կարող եմ ասել, որ ազատություն արդար մարդուն, պայքարող մարդուն և ազնիվ մարդուն։ Ես, անձամբ ես, անհապաղ պահանջում եմ Ամերիկայի իշխանություններից, Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանություններից, անհապաղ ազատ արձակել Վարդան Ղուկասյանին, ով այսօրվա դրությամբ գտնվում է անօրինական կալանքի մեջ։ Ազատություն եմ մաղթում պարոն Վարդան Ղուկասյանին։ Ազատություն Վարդան Ղուկասյանին։ Ազատություն Վարդան Ղուկասյանին։ Ազատություն Վարդան Ղուկասյանին։ Ազատություն Վարդան Ղուկասյանին։